զբաղվում եմ գեղեցիկի մատուցմամբ, ունեմ հագուստի խանութ։ Շատ լավ։ Բացի դրանից ես ինքս հոգեբան, հոգեթերապևտ եմ եւ ունեմ մագիստրոսի կոչում հոգեբանության ասպարեզում։ Շատ լավ, գիտեք ինչ օրակարգով եք այստեղ, ինչ եք քննարկվելու։ Այո, գործարար կանանց մասին է, ինձ հրավերը արել են եւ ես մեծ հաճույքով մասնակցում եմ այս հրավերին։ Այստեղ, բայց դուք երկրորդ կինն եք, մինչև այդ բոլորը տղամարդիկ են եղել։ Այո։ Շատ լավ է, ոչինչ, ինչ անենք։ Ինձ թվում է գենդերային խտրականություն չկա եւ բոլորն էլ կարող են մասնակցել, հա, նման միջոցառումներին, որովհետեւ սա զարգացնում է եւ կանանց, եւ տղամարդկանց։ Այս հանդիպումը, պաշտոնյաների հետ հանդիպումը արդյոք ձեզ չի ուղղորդում դեպի ընտրություններին իշխանություն։ Ոչ, ոչ։ Ես հարգում եմ մեր իշխանությանը, հարգում եմ մեր համայնքապետին, մեր քաղաքապետին, եւ սա քաղաքականության հետ կապ չունի։ Իմ հարգանքը ի սրտե է եւ իմ քաղաքապետի, եւ իմ համայնքապետի հանդեպ։ Շատ լավ, ընտրություն Քաղաքական ոչինչ չեմ տեսնում։ Ընտրություններին Վաղարշապատի առաջիկայում է, հաջորդ տարի համապետական ընտրություն են, ո՞ր ուժին եք աջակցելու։ Ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, ոչ մի ուժի էլ չեմ կարող ես, դա կմնա ինձ որպես գաղտնիք։ Շատ լավ։ Ես միայն կարող եմ ասել, որ բիզնեսը քաղաքականություն չի ճանաչում եւ ես հարում եմ բոլոր ազնիվ ուժերին։ Շատ լավ, նախորդ իշխանությունների ժամանակ ինչպես եք աշխատել եւ հիմա համեմատություն եթե անցկացնեք։ Ես աշխատել եմ նույն ձևով, որովհետեւ ինքս քաղաքական ոչ մի ինչ որ բաների մեջ չեմ մասնակցել։ Ես այդքանը կտրի, ես չեմ ուզում, որ այդքանին պատասխանեմ։ Ես մենակ կարող էի ասել, որ քաղաքականություն չի ճանաչում բիզնեսը։ Շատ լավ։